Մարտիկին Միրզոյևը հայտնի է, որ դու կասորական համայնքի ներկայացուցիչ եք։ Ինձ հետաքրքիր է փոքրամասնությունների ինտեգրացիան, ինչպես է տեղի ունենում։ Հայաստանի Հանրապետությունում ասորիները ինտեգրման խնդիր չունեն։ Պետք է նշել, որ ազգային փոքրամասնությունների դեմ խտրականությունը Հայաստանում բացակայում է։ Իսկ ինչ վերաբերվում է լեզվին, ասեմ, որ ասորիները փայլուն տիրապետում են հայերենին, հայերի հետ շատ լավ հաղորդակցվում են։ Եվ ասել, որ ասորիները ինտեգրման խնդիր ունեն Հայաստանում, դա շատ սխալ կլինի։ Խոսքս բացի ասորական համայնքից վերաբերում է նաև առհասարակ փոքրամասնություններին, հա՞։ Այդ ինտեգրացումը ինչպես է տեղի ունենում, ինչպես եք նախ ծանոթացնում ձեր մշակույթին, որովհետև ինքը առհասարակ տարբերվում է, և ինչպես եք ընկալում այն միջավայրի մշակույթը, որտեղ դու ապրում եք։ Ասորական մշակույթի հետ փոխկապակցված է կրոնը։ Քրիստոնեությունը ասորի ժողովրդի ինքնության պահպանման առաջնային հենքն է։ Կան բազմաթիվ տոներ կրոնական, որ շատ հետաքրքիր են նույնիսկ հայ ժողովրդին և Հայաստանում ապրող այլ ազգերին։ Այդ տոներին առավոտյան մատուցվում է պատարակ, այնուհետև մատուցվում է ծիսական ուտեստը, այնուհետև երեկոյան մեծ տոնախմբություն է կազմակերպվում, և այդ տոնախմբության են մասնակցում ինչպես այդ համայնքի բնակիչները, այնպես էլ կողքի համայնքից տարբեր ազգությամբ մարդիկ, և ասեմ, որ շատ հետաքրքրված են լինում, քանի որ ամենից շատ գեղեցիկ է կազմակերպվում, և մենք ունենք համայնքում տարբեր երկի պարի համույթներ, և այդ տոնախմբություններին մարդիկ պատրաստվում են ամիսներով իրականում, և մեծամասնությունը երեխաներ են լինում, և մեծ սիրով երգում պարում են ասորերենով, և ամենից շատ գեղեցիկ է դարձնում նաև ազգային տարազները։ Պետք է նշել, որ մենք ունենք շատ գեղեցիկ ազգային տարազներ, որի մեջ գերակշռում են կարմիր, կապույտ, դեղին և մանուշակագույն գույները։ Տիկին Միրզոյա, խոսեցիք ծիսակարգից, հա, տոներից, որ տոնի մասին է խոսքը, հետաքրքիր է։ Դա ասորի սրբերին նվիրված տոներ են, և օրինակ մարզայա տոնը, որը նշվում է հունիսի 14-ին, մարդումը եկեղեցու սրբի օրը, նշվում է հուլիսի 3-ին, շուտով Դիմիտրովի Մարկուրիակուս եկեղեցու տոնն է լինելու հուլիսի 28-ին, և Արզնիի Մաթմարյամ եկեղեցու տոնը, որը կնշվի օգոստոսի 28-ին։ Մարթումա եկեղեցին կառուցվել է 1828 թվականին, որը գտնվում է Վերին Դվինում։ Մարկուրիակուս եկեղեցին Դիմիտրովում, ինչպես նշեցի, ճիշտ է, այդ եկեղեցին ենթակա է ռուս ուղղափար եկեղեցուն, սակայն դա նույնպես ասորական եկեղեցու տոն է, և մեծ շուքով է նշվում, ինչպես և Վերին Դվինում, Արզնիում։ Արզնիում Մաթմարյամ եկեղեցին, որը կառուցվել է 1830 թվականին, ինչպես գիտենք, ասորիները Հայաստան են եկել 1828 թվականին, ռուս-պարսկական պատերազմից հետո, և անմիջապես կառուցել են այդ եկեղեցիները, և վերջերս վերանորոգվեց այդ եկեղեցին, և շուտով կարծեմ սեպտեմբերին կլինի այդ եկեղեցու բացումը։ Եվ ունենալու ենք տարբեր երկրներից, պետություններից հյուրեր, ինչպես ասորիներ, այդպես էլ այլ ազգի ներկայացուցիչներ։ Տիկին Միրզոյևը, հասցնում եք որպես ասորական համայնքի ներկայացուցիչ, հա, որպես պատգամավոր լինել բոլոր տեղերում։ Հասնում եմ, և իմ համար դա նույնիսկ աշխատանք չէ, քանի որ շփվում եմ իմ ազգակիցների հետ, ծանոթանում եմ իրենց խնդիրներին, ինչով կարողանում օգնում եմ կամ միջամտում եմ ինչ-որ հարցերի լուծմանը։ Այդ քանի որ խոսեցինք արդեն խնդիրներից, ինձ հետաքրքիր հիմնականում ինչ խնդիրներ ունի ասորական համայնքը այսօր Հայաստանում։ Պետք է ասել, ունի նախ անվտանգային խնդիր, որը որ կարելի է վերագրել Հայաստանի Հանրապետությունում ապրող բոլոր քաղաքացիներին, սակայն բացի անվտանգային խնդիրներից նաև ունենք խոշորացման ծրագրի հետևանքով մեր գյուղերի խոշորացման այդ խնդիրը, սակայն 2021 թվականից օրենքի նախագծում փոփոխություն կատարվեց, և մեր երկու գյուղերը նույնպես ներառվեցին այդ խոշորացման ծրագրում։ Պետք է նշել, որ այդ գյուղերը խոշորացումից հետո կորցրեցին իրավաբանական անձի այդ նշանակությունը, և դարձան ուղղակի բնակավայր,
Եվ գիտեք ամենացավալին որն է, որ այն ժամանակ, երբ որ իշխանությունը պնդում էր, թե անպայման ներկայացված կլինեն ազգային փոխգրամասնությունները տարածքային կառավարման այդ գործընթացում, այսինքն ավականի պարտադիր պետք է լինի, սակայն փաստացի, ինչպես տեսնում ենք, ասորական համայնքից ոչ մի ասորի ավականի չկա, ոչ Արմավիրի մարզի խոշորացված համայնքում, Մեծամորի եւ ոչ էլ Արտաշատի խոշորացված համայնքում, ավելին ասեմ, նույնիսկ Դիմիտրովից եւ Նոր Արտագերսից ավականի չկա, ոչ միայն ասորի, այլ ուղղակի ավականի չկա. Բոլորս գիտենք, Հայաստանում շատ մեծ է գնաճի տոկոսը եւ ազգային փոքրամասնությունը, կոնկրետ ասորական համայնքի մեծամասնությունը բնակվում է գյուղական բնակավայրերում եւ զբաղվում են գյուղատնտեսությամբ եւ խնդիր ունեն պարատանյութի հասանելիության, վառելիքի հասանելիության եւ մի շարք այլ խնդիրներ. Բացի դրանից գյուղատնտեսական սեզոնին շատ մեծ խնդիր կա Վերինդվին համայնքում. Շուրջ 80 տնտեսություն այս շոկին զրկված է որոքման ջուր ունենալու իրավունքից. Այդ խնդիրը վաղուցվա է եւ ամեն անգամ դրվել է ժամանակավոր մի լուծում, սակայն պետք է նշել, որ դա անթույլատրելի է գյուղական բնակավայրերը զրկել որոքման ջրից եւ այդպես ամեն անգամ ինչ որ ժամանակավոր լուծում տալ։ Տիկին Միրզոյեվա, ինձ հետաքրքիր նաեւ կրթությունը, հա, ինչպես է կազմակերպում ասորական համայնքի ներսում, որովհետեւ լեզուն պահպանելու համար բավարար չէ միայն տանը խոսելը։ Ասորական 4 գյուղերում, ինչպես նաեւ Երևան քաղաքի Պուշկինի անվան դպրոցում դասավանդվում է ասորերենը։ Վերին Դվինում, Արձնիում, Դիմիտրովին որպես պարտադիր առարկա շաբաթական 3 անգամ եւ Պուշկինի դպրոցում, ինչպես նշեցի, որպես պարտադիր առարկա դասավանդվում է շաբաթական 3 անգամ, որ Արտագերսում դասավանդվում է որպես ֆակուլտատիվ առարկա։ Եվ դա իրականում շատ ողջունելի է, որովհետեւ շատ քիչ պետություններ կան, որ թույլ են տալիս դասավանդել ազգային փոքրամասնության լեզուն։ Այդ իրավական հիմքը, իրավական նորմը, որի հիման վրա սկսեց դասավանդվել ասորերենը դպրոցում, դա ազգային փոքրամասնությունների մասի շրջանակային կոնվենցիան է, որը որ Հայաստանը վավերացրել է 1998 թվականին, եւ տարածքային կամ ազգային փոքրամասնությունների լեզուների մասին եվրոպական խարտիան, որը Հայաստանը վավերացրել է 2001 թվականին։ Եվ դրա հիմքը հենց ինքը եղել է, որ Հայաստանում, Հայաստանի դպրոցներում, այնտեղ որտեղ բնակվում են ասորի երեխաներ, դասավանդվի ասորենը որպես պարտադիր առարկա։ Եվ դա իրականում շատ ողջունելի է, քանի որ հենց դպրոցից ասորին կարողանում է կարդալ գրել իր լեզվով, բացի խոսալուց, դե խոսալը ընտանիքներում բոլոր ասորիները խոսում են ասորերենով, այդպիսով մենք հնարավորություն ունենք նաև մեր առարկան ուսանելու նաև դպրոցում։ Հետաքրքիր, ազգային փոքրամասնությունները մեկ մյուս հետ շփվում են։ Այո, մենք շատ սերտ շփվում ենք, այդ կապը ավելի ամրացնում եկեղեցին, կարելի ասել, սակայն բացի եկեղեցուց նաև գործում են տարբեր կազմակերպություններ, որոնք ամենամյա ընթրիկներ են կազմակերպում, ամենամյա միջոցառումներ են կազմակերպում, կոնֆերանսներ, այդ կոնֆերանսների ընթրիկների ժամանակ ինչու՞ չէ խոսում ենք նաև մեր խնդիրներից, բարձրաձայնում ենք ասորի ազգի ցեղասպանության մասին, եւ թույլ տվեք նշել, որ այդ ընթրիկներին հրավիրված են լինում նաեւ այլ ազգի ներկայացուցիչներ, պաշտոնյաներ։ Տիկին Մերզոյեվա, այսօր ամբողջ աշխարհում քանի ասորի կա? Մոտ 3 միլիոն ասորի կա ամբողջ աշխարհում։ Եվ որտեղից է ընդհանուր կառավարվում, այսպես ասած։ Մեր կաթողիկոսությունը գտնվում է Իրաքում, եւ եկեղեցականները հենց այնտեղից են կառավարվում եւ սերտ կապեր ունեն Իրաքի հետ, ինչպես նաեւ ամբողջ աշխարհի ասորիների հետ։ Պետք է նշեմ, որ այժմ Ամերիկայում է գտնվում մեր քահանան, Արևելքի ասորական եկեղեցու քահանան, Մարթումա եկեղեցու հոգևոր առաջնորդը, որը հանդիպելու էր Ամերիկայում մեր կաթողիկոսի հետ։ Տիկին Միրզոյեվա, որպես պատգամավոր, հա, ու ասորական համայնքի կողմից առաջադրված պատգամավոր, ըստ էության դուք եք այն մարդը, որ պետք է խոսի մշտապես հենց այդ խնդիրների մասին եւ պետք է բարձրաձայնի օրենսդրական դաշտում։ Ինչ է կարել այս
տարիների ընթացքում։ Բարձրաձայնել եմ շատ ու շատ խնդիրներ, սակայն պետք է նշել, որ դրանցից 90%-ը չի կատարվել։ Այնպիսի պատասխան եմ ստանում, որ չեմ կարծում, որ դա կառավարության պատշաճ պատասխան կարող է լինել։ Առաջին խնդիր դա խոշորացմանն էր վերաբերվում, երբ որ խոշորացնում էին մեր երկու գյուղերը, ես ամենքեր փորձեցի այդ հարցը բարձրաձայնել, փորձեցի վտանգները ներկայացնել, սակայն ինչ-ինչ պատճառներով իմ ձայնը չլսվեց, կարծես մեկ էր իրանց համար, թե մենք կձուլվենք, թե չենք ձուլվի։ Հետո երկրորդ խնդիրը դա դպրոցին էր վերանորոգման վերաբերվում, որը նույնպես հավանության չարժանացավ, ասացին, թե առաջարկներ ներկայացնելու ժամանակը արդեն անցել էր, սակայն մեզ տեղեկացրել էին այդ ժամանակ և պարզապես որ այդ ժամանակ ես պետք է առաջարկը ներկայացնեի, նույնիսկ չեն ուսումնասիրել, թե ինչի կարիք ունի այդ դպրոցը, խոսքը վերին դվինի դպրոցի վերանորոգման էր վերաբերվում։ Հաջորդ հարցը հենց օրենքի պահանջի կատարումն էր, բան այն է, որ կարծեմ 2008 թվականում օրենք էր ընդունվել, համաձայն որի ազգային փոքրամասնությունների լեզուներով պետք է եթեր հեռարձակվեր թողարկումներ և ռադիոյով պետք է եթերային ժամանակ դրամադրվեր, ռադիոյով օրական միջև 30 րոպե, իսկ հեռուստատեսությամբ միջապատական միջև 30 րոպե, և ես նույնիսկ նամակով դիմեցի ԿԳՄՍ նախարարին, ինչին ի պատասխան ստացա, որ նախապատրաստում են ինչ-որ այդպիսի բան անել, սակայն առաջինը պետք է եզդիերենով լինի, անցել է, չգիտեմ, 4-5 ամիս և ոչ մի լուր չկա։ Կա պահանջ ասորական համայնքի կողմից այդ ծրագրերը հեռարձակվեն հեռուստատեսությամբ, նույն դպրոցի հետ կապված վերանորոգումը այս պահին պահանջ կա նման։ Իհարկե կա պահանջ, քանի որ այդ եթերների շնորհիվ, այդ հաղորդումների շնորհիվ մենք ծանոթացնում ենք ամբողջ աշխարհին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մեր մշակույթի հետ, մեր առանձնահատկությունների հետ, դա ևս մեկ լավ միջոց է մեզ ճանաչելու։ Բացի դրանից ուրիշ առաջարկներ են եղել վերապատրաստման վերաբերյալ, ինչին ևս ստացել եմ ոչ բավարար պատասխան, չգիտեմ ինչ-ինչ պատճառներով, չգիտեմ ում կարծիքը հարցնելով, անուն դնում է, թե ասորական համայնքի հետ ենք համագործակցում, նրանք որոշում են, որ ասորեն լեզվի մասնագետների վերապատրաստման կարիք չկա։ Իսկ ասորական համայնքի վերաբերմունքը ինչպեսին է ներկայիս կառավարությանը, ներկա կառավարության գործունեությանը։ Այդ խնդիրները բարձրաձայնելուց պետք է նշեմ, որ ասորական համայնքը մեծ հույս ուներ, որ այդ խնդիրները կլուծվեն, որ վերջապես այդ խնդիրները բարձրաձայնվում են և կստանան իրենց արժանի լուծումը, սակայն հիմա ոչ տեսնում ենք, ոչ ստանում են, ոչ էլ միտում կա այդ խնդիրները լուծելու։ Պարզ է, որ պետք է բացասական լինի շատերի մոտ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։